Pariero sireli հավատացյալներ, Նիգոս Սոսուպասվազին եկեղեցին ողջունենք ձեզ և ինչպես հայտարարած ենք այսօր թիվ 43 հոգևոր լսարանը պիտի հատկացնենք դիեզերական և հայկական գլխավոր ժողովներուն և հավատող հանքանակներուն։ Բավականին խորհուրդ և լեցուն նյութ մնե, պիտի փորձենք կարելիության սահմաններում մեջ լայն երբեմն ամփոփ բացատրություններ դար մեջբերելով նաև մեր հայրապետներեն, մեր պատիարներեն հատվածներ, խոսքեր ու նաև պիտի անդրադառնանք մեր օրյա կյանքին առանց սակայն միլումնավոր որևէ մեկը մեր մտքի մեջ ունենալով։ Բարձրապես գուզենք ասել, որ մեր հավատացյալներու ուշադրության գուզենք հանձնել, թե ինչ են այս ժողովները, ինչպես առաջացած են, ինչ են հավատող հանքանակները և ինչպես գործադրվին այս բոլորը մեր եկեղեցվով և մանավանդ ազգային կյանքեն ներս։ Ինչպես ամեն հոգևոր լսարանի սկիզբը պիտի ուր որենք ամփոփվենք, ոտքի գնանք և միասին ասենք դերունական աղոթքը։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն։ Հայր մեր, որ ելնես ես, սուրբ եղիցան քո, եկեսյա արքայություն քո, եղիցին կամ քո որպես հերգինս և հերգին, ըսհաց մեր համաբազով դուր մեզ այսօր, և թող մեզ բար իսներ որպես և մեկտոն կրոց բարգավանած, և մի տանգերս մեզ փորձություն, այլ պրիգյաս մեզ չարե, զիկոյ արքայություն և զորություն և փառք հավիդյանս ամեն։ Նախքան անդրադառնալը դիեզերական ժողովներուն և կամ հավատող հանքանակներուն, պիտի ուզեի ամբողջ ձևով ներկայացնել հայ եկեղեցվո թավանական սկզբունքները և կամ ըմբռնումները առանձնահատկությունները։ Ինչպես գիտենք, քրիստոնեական եկեղեցվո թավանանքին, այսինքն հավատքին հիմը Աստվածաշունչն է իր հին և նոր գտագարաններով, այսինքն ավետարան, գործ կարակելոց, առաքելական նամակներ և հայտնության թիվ։ Արի հիշեցում, ինչպես հաճախ ասած ենք, Աստվածաշունչը կփոխանցե 66 գիրք, 39 հին գտագարանի գրքերն են և 27-ը նոր գտագարանի գրքեր։ Արդ, եթե քրիստոնեական եկեղեցվո թավանանքին հիմը նույն ավետարանն է, որ մեկ ճշմարտություն և մեկ հավատ կփոխանցե, ինչպես կարելի է բացատրել գոյությունը տարբեր եկեղեցիներու, որոնք ճանչնալով հանդերձ հավատքին միևնույն աղբյուրը իրար մեկը տարբերին թավանական սկզբունքներով։ Պատճառը կկայանա ավետարանի ըմբռնումին և մեկնության մեջ։ Եկեղեցիներ և համայնքներ իրար մեկը տարբերին, որովհետև անոնք տարբեր ձևով կհասկանան, կմեկնեն ու կապրին ավետարանի ճշմարտություններն ու պատկանները։ Ուրեմն ավետարանն է քրիստոնեական եկեղեցիները միացնող կետինը, իսկ ավետարանի մեկնությունն է զանոնք իրար մեջ բաժնող և երբեմն նույնիսկ հագատրող աստղը կամ այսպես ասած պատճառը։ Ավետարանի մեկնության գծով կան գլխավոր երկու տեսակետներ։ Առաջինը հին ծիսական կամ ավանդաբաշտ կոչված եկեղեցիներու տեսակետն է, որ ավետարանի մեկնությունը կթավանի մասնավոր հեղինակությանը կամ իշխանությանը առանձնաշնորհումը։ Երկրորդը սակայն բարեկացական շարժումին տեսակետն է, որ ավետարանի մեկնությունը բոլորովին ազատ կճանչնա, ձայն համարելով յուրաքանչյուր հավատացյալ քրիստոնյայի արդար իրավունքը։
Իբրև հին կամ դիսական եկեղեցի, հայ եկեղեցին ընդունի առաջին տեսակետը, ըստ որում ավետարանի սկզբունքային մեկնությունը եւ հավատքի կամ հավանանքի բանացելումը իրավասությունն է տիեզերական ժողովին։ Ամեն քրիստոնյա ոչ միայն իրավունք, այլ նաեւ պարտականություն ունի Սուրբ Գիրքը կարգալու, բայց ամեն մարդ անպայման ունի անհրաժեշտ իմացական, հարոյական եւ հոգեվոր հասարությունը կամ գիտությունը ձայն ուղղաբար երբով ըմբռնելու եւ վերլուծելու։ Ուստի հայ եկեղեցին կհավատա, որ եկեղեցու սրբազան հայրերն են, որոնք Սուրբ Հոգի առաջնորդությամբ եւ եկեղեցու ավանդության համաձայն համախորհուրդ կփանացվեն ավետարանի մեջ ամփոփված ճշմարտություններուն բացատրությունն ու մեկնաբանությունը։ Մաղաքյա Օրմանյան պատրիարք գսե։ Միայն տիեզերական ժողովներն են, որ իշխանություն եւ իրավունք ունին ավետարանին կամ աստվածաշունչին սկզբնական աղբյուրեն հաղել, կամ նույն նախնական նյութեն կազմել վարդապետության հիմնական գետերը եւ զանոն թավանական որոշ եւ ճիշտ բանացերու վերածել։ Հավատացյալը բարգավոր է այդ բանացերումներուն եւ սահմանումներուն լույսին տակ հասկանալ ավետարանին պատկանները եւ ոչ թե կամայական ու կմահաճ կերպով մեկնաբանել կամ գործադրել զանը։ Ուրեմն հայ եկեղեցու, ինչպես նաեւ ուղղափառ այլ եկեղեցիներու, Ղպտին, Ասորին, Հույն Օրթոդոքս, Ռուս եւ այլն եւ կաթոլիկ եկեղեցու համար ավետարանն է աղբյուրը կաբանանքին, որ հավատացյալին կհասնի տիեզերական ժողովներու ընթացքին խմբագրված հավատո հանքանակներու եւ սրբազան հայրերու մեկմուկյանց ճամփով։ Այժմ գանցին մեր օրվան նյութին տիեզերական ժողովներ։ Տիեզերական կգոչվի այն ժողովները, որոնք կգումարվին մասնակցությամբ քրիստոնեական բոլոր եկեղեցիներում, կգտնեն բոլոր եկեղեցիներում, լուծելու համար ամբողջ քրիստոնեության համար կարևորություն ներկայացնող հարցեր եւ հաստատելու համար ուղղափառ վարդապետությունը։ Տիեզերական ժողովին արժեք տվողը ոչ թե ժողովականներուն գումարն է, այլ մասնակցող եկեղեցիներուն թիվը։ Հայաստանյաց առաքելական ուղղափառ եկեղեցին կընդունի եւ կճանչնա տիեզերական բնույթ ունեցող 3 ժողովներ, որոնք առաջին 3 տիեզերական ժողովներն են եկեղեցու կյանքի մեջ ու կամբողջացնեն վերոհիշյալ պայմանները։ Այդ ժողովներն են Նիկիո, Կոստանդնուպոլսո եւ Եփեսոսի ժողովները, որոնց դրանք քիչ են։ Նույն այս ժողովները կընդունին նաեւ արևելյան ուղղափառ եկեղեցիները, այսինքն Ասորի, Ղպտի, Եթովպիական, հիմա նաեւ Էրիտրեայի եւ Հնդիկ Մալաբար Հնդկաստանի եկեղեցիները։ Հույն օրթոդոքս եկեղեցին, ինչպես նաեւ օրթոդոքս հույս եկեղեցիները, Ռուսիո, Ռումանիո, Բուլղարիո, Սերբիո, Ֆինլանդիայի կընդունին տիեզերական 7 ժողովներ, առաջին 3-ը, որ մենք կընդունին, Արավել Քարգետոնը, Կոստանդնուպոլսո 2-րդ եւ 3-րդ ժողովները եւ Նիկիո 2-րդ ժողովները։ Իսկ հռոմեական կամ Հռոմի կաթոլիկ եկեղեցին այս 7 ժողովներում վրա կավերցնե հետագային իր գումարած բոլոր կարևոր ժողովները ընդհանուր թիվը հասցնելով 21-ին։ Նիկիո ժողով 4-րդ դարու առաջին տասնամյակներն էր, եւ քրիստոնեությունը ազատ հռչակված էր հռոմեական գայսրության սահմաններում մեջ, Աղիքսանդրիո մեջ Արիոս անունով եկեղեցակամը սկսավ սխալ քարոզություններ ունել եւ ասել, թե Հիսուս հոր Աստուծո էյութենեն չէր, այլ ստեղծված արարածը բացառիկ հատկություններով կոչված։ Այս մոլորության առաջ կառնելու համար 325 թվականին Կոստանդիանոս կայսեր կամ թագավորի համոզումով եւ նախակահությամբ, որուն դոնը հույն եկեղեցին կդոնե իր մոր Հեղինեի հետ ամեն տարի 21 մայիսին միասնապար, իսկ մենք հայերս շարժական հարցյալ միասնապար կնշենք զանոն եւ արի հիշեցում 2 օր առաջ 3 շաբթի 23 հունիսին
իրենց տոններ, որ նշեց արդեն մեր եկեղեցին։ Ուրեմն այս ժողովը կգումարվի առաջին դիեզերական ժողովը, որ Սանտուբոլսո արբարձաններեն Նիկիա քաղաքի մեջ աշխարհի 4 ցուցակերեն 318 հայրապետներու մասնակցությամբ, որոնց կարգին էր Սուրբ Գրիգոր Լուսավորչի որդին, հայոց Արիստագես Սևիստոբոս Աբահայրապետ։ Հիշեցնեմ, որ որովհետև ծերացած էր Գրիգոր Լուսավորիչի վերցավ եկալ այդ ժողովին և իր զավակը հարգեց, կգրտնենք ուրեմն այս ժողովը գումարվեցավ քննելու համար Աստուծո որդու մասին Արիոսի հերետիկոսական վարդապետությունը, որ Քրիստոսը կճանչնար ոչ թե իբրև Աստուծո որդի, այլ իբրև բացառիկ հատկություններով օժտված և Աստուծո հատուկ շնորհին արժանացած արարած։ Ժողովը դատապարտեց Արիոսի մոլորությունը և հաստատեց ուղղափառ վարդապետությունը Քրիստոսի աստվածության մասին և որդին բնությամբ հոր Աստուծո հավասար ջանցրեցավ։ Ուստի խմբագրվեցավ հավատո հանգանակը, որպեսզի ձայն ուղեցույց ունենային աշխարհի բոլոր հավատացյալները ուղղափառ հավատքի մեջ առաջնորդվելու համար։ Հավատո այս հանգանակը կոչվեցավ Նիկիական հանգանակ կամ հավատամ, որ կհաստատե ուղղափառ շիդակ վարդապետությունը Քրիստոսի աստվածության և անոր որդին լալուն և նույն հոր Աստուծո բնությունը ունենալու։ Այս հավատամքը մենք, ինչպես ուրիշներ, կարտասանենք պատարագի ընթացքին, այժմ կգարտամ ձայն, հստակ որ բոլորս գիտենք, հավատամք իմ Աստված, ի Հայրն ամենագալ, արարիչ երկրի և երկրի, երևելյաց և ալերևուտից, և իմ Տեր Հիսուս Քրիստոս, որդին Աստուծո, ծնյալ Աստծո հորեն միածին, այսինքն էյութեն է հոր, Աստված Աստուծո, լույս իլուսով, Աստված ճշմարիտ, Աստուծո ճշմարտ է, ծնունդ և ոչ արարած, նույն ինքնիկնութեն է հոր, որով ամենայն ինչ եղել երկինը սեպի վրա երկրի, երևելիք և աներևել, որ հարկս մեր մարդկան և վասաններով հրգության, իջյալ երկնից մարմնացավ, մարդացավ, ծնավ կատարելապես իմ արյամասը հոգուցեն հոգկովն սրբով, որով է յալ մարմին, հոգի և միտ, և զամենայն որին չէ իմար, ճշմարտապես և ոչ գարցյոն, չարչարյալ, խաչյալ, թաղյալ, հերոտ աղուր հարուցյալ, երյալ իհերկինս նովին մարմնովն նստավ ընտաչնեղոր, կալոց նովին մարմնովն և պարոք որ իթատելս ենթանիս և զմերյալս, որոտ ակավորության ոչ կով վաղճան։ Հավատամ և Իսուր հոգին հաներ և իկատարյալ, որ խոսեցավ հորեն սևի մարգարես և հավետարանս, որ էջնի հորդանան կարոցյաց հարակյալսն և հնագեցավ Իսուս։ Հավատամ և ինի միայն ընդհանրական և առաքելական սուրբ եկեղեցի, ինի մգրդություն, հապաշխարություն, իքավություն և իտողություն եղած, ի հարություն մերելոց, ի տատաստան հավիտենից, հոգոց և մարնոց, հարկայություն երկնից և ի կյանսն հավիտենականից։ Անշուշտ բոլոր այս հավատամքները, հավատո հանգանակները նաև թարգմանված են աշխարհապար լեզվով և նաև բնականաբար օտար լեզուներով։ Երկրորդ ժողովը Կոնստանտինոպոլսո ժողովն է, որ կոչվի Դերգուն անունով Կոնստանտինոպոլսո, գումարվեցավ 381 թվականին 150 հայրապետներու մասնակցությամբ, դարձյալ աշխարհի զանազան կողմերեն հայրապետներու ներկայությամբ քննելու և դատապարտելու համար Կոնստանտինոպոլսո պատրիարքական աթոռին վրա նստող Մակեդոնն ու իր վարդապետությունը Սուրբ Հոգիի մասին, որ շեղած են ուղղափառ հավանութենեն։ Ան գուրանալ Սուրբ Հոգիին անձնավորությունն ու աստվածությունը և հավասարությունը հոր Աստուծո հետ։ Դատապարտվեցավ այս վարդապետությունը և հաստատվեցավ ուղղափառ վարդապետությունը Սուրբ Հոգիի աստվածության և հոր Աստուծո հետ հավասարության մասին։ Դարձյալ կանդրադառնամ քիչ, գանցնիմ երրորդ դիեզերական ժողովին, որ կոչվի Եփեսոսի ժողով։
Անունը դարձյալ գարն է քաղաքի անունով գումարվեցավ 431 թվականին Եփեսոսի մեջ եւ որում մասնակցեցան 200 հայրապետներ քննեցին եւ դատապարտեցին իբրև հերետիկոսություն Կոստանդնուպոլսո Նեստոր Պատրիարքին քարոզածը թե Հիսուսի մեջ կային երկու տարբեր բնություններ աստվածային եւ մարդկային այսինքն Քրիստոս եղած է բարձ մարդը որ աստվածություն ստացած էր Դարձյալ կգտնենք Նեստորի վարտաբերությունը Քրիստոսի աստվածության եւ մարդկության մասին ան Քրիստոսի մեջ երկու անչափ բնություններ կմբռնել նախ մարդկային եւ ապա աստվածային այսինքն Քրիստոս եղած է ըստ իրեն բարձ մարդը որ աստվածություն ստացած է այս վարտաբերությունը ևս դատապարտվեցավ իբրև հերետիկոսություն եւ հաստատվեցավ Քրիստոսի երկու բնություններու միավորությունը իբրև ուղղափառ վարտաբերություն հայտնենք որ Նեստոր ասյան նախնայը գսետ Սուրբ Գույս Մարիամ Հիսուսի մարդկային բնության միայն ծնունդ տված էր եւ աստվածությունը հետո բարձրապես բնակած է անոր մեջ հետեւաբար այս ծևով ուրանալ նաեւ Սուրբ Գույս Մարիամի աստվածածին կամ ըստ ոմանց ինչպես սիրեն գործածել Քրիստոսածին ըլլալ այս վարտաբերությունն դատապարտվեցավ իբրև հերետիկոսություն եւ հաստատվեցավ ուղղափառ վարտաբերությունը արիքիդություն այս ժողովին հայերս ներկայացուցիչ չէին կրկած սակայն եզնիկ եւ իր ընկերները իրենց ուսումը ավարտելի հետ վերադարձան Հայաստան իրենց հետ բերին այդ ժողովին որոշումները որոնք ընդունվեցան Օրբան Սահակ կաթողիկոսին կողմէ իբրև ուղղափառ վարտաբերություն եւ այս ծևով հիմը դրվեցավ հայ եկեղեցու ուղղափառության որ այնուհետև մնաց անխորտակելի հագարակ հետագա ամեն տեսակի միջամտություններում թափանապանական վեճերում եւ բանավան եղած հալածանքներում դիեզերական այս երեք ժողովներով լուծված եւ բացատրված կհամարվին քրիստոնեական գրոնի հիմնական հավատալիքները երրորդություն Քրիստոսի աստվածություն ու մարտերություն եւ փրկագործություն ամբողջ քրիստոնեական եկեղեցու թավանության հասարակած կետինը այսինքն բոլորին կողմէ ընդունված թավանական սկզբունքները կներկայացնեն այս երեք առաջին դիեզերական ժողովները այստեղ ուզեմ շատ հետաքրքրական այս լուքին հետ կապված եւ իմաստալից մեր եկեղեցու մեծակույն տնկերեն շնորհք եպիսկոպոս Խալուստյանի Աբա Պատրիարք իր քրութենեն բաժիններ եկեղեցական ժողովներու մասին եւ ապա նաեւ գարտա հարցյալ իրմե այլ բաժիններ Հայաստանյաց եկեղեցու ընդունած եկեղեցական ժողովներեն մասնավոր բաժիններ որպեսզի անոնց վրա կենտրոնանան ըստ շնորհք Պատրիարքի քրիստոնեական եկեղեցին առաջին իսկորեն որտեղած է իր կարևոր եւ հիմնական խնդիրները ժողովով լուծելու սկզբունքը այսօր առաջին օրինակը մեզի տրվեցավ Երուսաղեմի Անտրանիկ եկեղեցի մեջ առաքյալներու օրով քրիստոնեական առաջին ժողովի պատմությունը ներկայացված է Գործ Առաքելոցի 15-րդ գրքում մեջ Գանտրանցի բարձրապես ուզեմ միայն ասել, որ ներքին հարցը ծակած է հետանոց եւ նորակարծ քրիստոնյաներու եւ հրյաներու միջև եւ այդ օրերում Պողոս Արաքյալի եւ Բարնաբասի միջև դարակարծություն կար եւ ստիպված ժողովը գումարվեցավ եւ մեզի դիշան Գործ Առաքելոցը ուր գսե այնատեն ժողովեցան Արաքյալը եւ Երիցունք դեսանել բասն բանիս այսօրի Արաքյալները եւ Երիցունք եկեղեցականներ այս կահանաները հարցը անգաշտան
բացակայության նյութերին եւ սուրբ քրոջ տվյալներուն եւ բադած ժողովրդյան ծրագրին նվերով դվին իրենց վճիռը։ Ամեն մասամբ օրինագերի ժողով մներասկար եւ քրիստոնյա եկեղեցիներ քարերու ընթացքին հետևեցան այս օրինակը։ Ուրեմն եկեղեցական ժողովները կարելի է սահմանել այսպես համախմբություն հոգևոր առաջնորդներու ըստ գործ առաքելոցի բացատրության առաքյալ եւ երիցու, խորհրդակցելու եւ որոշում տալու համար եկեղեցական ամեն տեսակ խնդիրներու մասին, հատկապես հավատո եւ բարեկարգության վերաբերյալ հարցերու վերաբերմամբ։ Եկեղեցական ժողովներ դեսագետներու կպարժնի համաձայն եկեղեցի աշխարհագրական թիվին։ Ընդհանրական եկեղեցի ժողովները կոչվին դիեզերական ժողովներ, իսկ մասնավոր եկեղեցիներու ժողովները տեղական կամ ազգային ժողովներ։ Հայաստանյաց եկեղեցին, ինչպես ճարաշիչեցի, կընդունի 3 դիեզերական ժողովներ, 6 տեղական ժողովներ, որոնց դատակարնամ, եւ շուրջ 16 կամ 17 ազգային ժողովներ ներառնելով վերջին 2 եպիսկոպոսաց ժողովները մեջնիացնի մեջ։ Ընդամենը 25 կամ 26 ժողովներ, իսկ ավարին կամ թեմիմը եկեղեցական ժողովը կոչվի նույն անունով խավարական կամ թեմական ժողով, որ առհասարակ կգումարվի նույն թեմի բարեկարգության եւ հարաճունության համար։ Կմեջբերեն իր խոսքերը թեմական ժողովներ չեն գրնակ գումարվի հավատքի վերաբերյալ խնդիրներ լուծելու համար։ Անոնք կրնան գումարվի լոկ տեղական եկեղեցի ներքին բարեկարգության եւ բարգավաճման համար եւ չեն կրնան փոխել կամ խախտել եկեղեցական ոչ մեկ կանոն, ոչ ալ կրնան նոր կանոններ սահմանել։ Հստակ։ Երկրորդ, մեր եկեղեցի համար ազգային եկեղեցական ժողովները կրնան աղբյուր ծառայել աստվածաբանական բոլոր հարցերու նկատմամբ։ Հետևաբար կրնան սպաղի բարեկարգական, կանոնական եւ խավարաբանական բոլոր խնդիրներով պայմանով որ անոնք չհագասեն դիեզերական ժողովներու որոշումներով։ Եվ երրորդ, դիեզերական ժողովներու որոշումների պետերին եւ լիազոր փաստել կրնան ծառայել աստվածաբանական որևէ հարց հաստատելու կամ լուսաբանելու համար, որովհետեւ դիեզերական ժողովներ ուրիշ բան չեն, եթե ոչ ուսուցանող եկեղեցին կամ անոր ներկայացուցիչները իմի հավաքյալ։ Անցյալի մեր բոլոր այսպես կոչված ազգային եկեղեցական ժողովները իրականին եւ գործնականին մեջ եղած են եպիսկոպոսաց ժողովներ։ Թեև աշխարհականներ ներկայ եղած են, բայց այդ երբեք չի նշանակել, որ անոնք ալ մասնակցած են ժողովի որոշումներում։ Աշխարհիկ իշխանավորներու ներկայությունը բացատրելի է գործնական այն պատճառով, որ ժողովական որոշումները աշխարհիկ իշխաններ պիտի գործադրեն եւ հետեւաբար իրենց ներկայությունը կարեւոր է նման ժողովներում։ Երբեք պետք չէ մոռանալ, որ առաջին քրիստոնեական ժողով, որին օրինակ եւ դիբար պետք է ծառայե բոլոր եկեղեցական ժողովներուն, կազմված էր լոկ առաքյալները եւ երեցները։ Այժմ քանի մոխոս դարձյալ մեջբերումներ հայ եկեղեցվո ընդունած եկեղեցական ժողովները։ Ինչպես նշեցի, առաջին դիեզերական 3 ժողովները Նիկիո 325 թվական, Կոնստանտինոպոլ 381 թվական, Եփեսոս 431 թվականի ժողովները։ Ասոնցմեկուս 6 արտաքին տեղական ժողովներ։ Բացի ուրեմն դիեզերական 3 ժողովներ են, մեր եկեղեցի կողմեն ընդունված են նաև 6 տեղական ոչ հայկական ժողովներ, որոնց զանազան եկեղեցական գարկեր հաստատած են եւ ներժած են գարկ մահերցվածներ։ Ասոնք ընդունված են նաև մյուս պատմական եկեղեցիներու կողմեն։ Գտվեն, որովհետեւ շատ ժամանակ չառնեմ, Անգուրիայի ժողով 313-ին, Նիո Գեսարիո ժողով Բոնդոսի մեջ 314-ին, Անդիոքի ժողով 341-ին, Լավոդիկիայի փոքրասյո մեջ գումարված 365-ին, Սատիկիայի ժողով 344-ին
եւ քանդվի ժողով դարձյալ մեջ 350 թվական։ Գանցնին ազգային եկեղեցական ժողովներ կուրքում։ Եկեղեցական ժողովներով հարցեր կարգադրելու առաքելական սկզբունքը շարունակվեցավ մեր եկեղեցու մեջ։ Սկզբնական շրջանին նկատի ունենալով լուսավորչի եւ իր անմիջական հաջորդներում վայելած հեղինակությունը եւ սրբության համբավը, նկատի ունենալով նաեւ այն իրողությունը, որ հրադապ խնդիրներ չեն ծագած երկրի մեջ, չէ գիրակված այս սկզբունքը։ Սակայն երբ մեծն ներսես ձեռնարկեց բարեկարգական ընդարձակ աշխատանքի պետք տեսավ իր նպատակները իրագործել ոչ միայն իր հեղինակությամբ եւ հմայքով, այլ նաեւ ժողովական որոշումով։ Հետևաբար Հայաստանյայց եկեղեցու հատուկ գտնվեն եւ հետո առանցին անդրադառնամ հատկապես երկու ժողովներու, բայց ոնց կգարտամ եւ գմեջվերեմ շնորհ պատեյակի խոսքը, եկեղեցական պաշտոնական ժողովը դեր ունեցավ Աշտարշատի մեջ 365 տվին մեծն ներսեսի հրավերով եւ նախակապությամբ։ Այս ժողովին ներկա են եպիսկոպոսներ եւ աշխարհականներ։ Ոմանք այս կնկատեն փառավոր սկզբում, որ իբրև հիմնական կետ շարունակված է ճակերտներու մեջ հետակա քարերու բոլոր ժողովներու մեջ։ Դարձյալ ճակերտներու մեջ փառավոր սկզբունք է արտահայտ, երբ ժողովին ներկա աշխարհականներ կմասնակցին նախ իբրև հավատավոր եւ գիտակից անդամներ։ Երկրորդ իբրև քաղաքային իշխանության ներկայացուցիչներ, որոնց պարտականությունն է գործադրել դրված որոշումները ի հարկին պատժելով անսասվողները, այսինքն անոնք, որոնք չեն ենթարկվել։ Այլապես եթե մասնակցող աշխարհականներ հավատքի բարգոված մարդիկ են ու եթե մանավանդ անդամներ ու ղեկավարներ են եկեղեցի թշնամի կամ հակակիր կազմակերպություններու, իրենց ներկայությունը նման ժողովներու մեջ ոչ միայն չագերտված մեջբերեմ փառք չլար, այլ իրապես փորձանք կլա պատեյակի պայլով եկեղեցի կրկում։ Այս փորձանքը կգրե Հայաստանյայց եկեղեցին ավելի քան կես տարի։ Մեր այսօրվա եկեղեցական գնդրոդությանց մեծագույն մասին պատճառը այս ոչ հավատավոր եւ այլ գազագերբությանց ղեկավար կարևոր մասնակցությունն է մեր եկեղեցական ժողովներուն լանանուն փոխապարծական թեմական կամ ազգային։ Ասկեզա իհնումն աշխարհականած մասնակցությունը գարտարանար անոր, որ մասնակցողները միշտ իշխաններ կլային եւ ոչ թե հասարակ աշխարհականներ։ Երբ հայոց թագավորը քրիստոնեությունը պետական կրոն քրճագեց, այդ կրոնքին տված եղավ քաղաքացիական եւ պետական հանգամանք։ Պետությունը ոչ միայն գողոպանավորել նոր կրոնքը, այլ նաեւ եկեղեցական կանոնները բարգատիր կդարձներ իր բոլոր նպատակներուն համար իբրև քաղաքացիական օրենքներ։ Հետևաբար քաղաքային իշխանության ներկայացնելու մասնակցությունը կարևոր է նման ժողովներու մեջ իբրև գործադիր իշխանություն։ Եկեղեցական հարցերու մեջ աշխարհական կամ գեղերականի խնդիր հարուցայանել անդելի է եւ ենթադրել հասարակային թրություն, ինչ որ գոյություն չունի եւ պետք չէ ունենալ եկեղեցու կյանքի մեջ։ Հոգեվորականը արդեն իսկ բոլոր հավատացյալներու ներկայացուցն է լիազորված որոշ իշխանությամբ եւ պատրաստված ու կասկերակված գրոնական գործերու վարչության համար։ Ուր որ աշխարհի հավատացյալներու ներկայությունը եւ խորհրդատվությունը անհրաժեշտ է, եկեղեցի վարիչներ եւ առաջնորդներ կհրավիրեն կամ կնշանակեն զանոն այդ որոշ գործերու համար։ Եկեղեցի մեջ կատարված բոլոր գործերը եկեղեցի գործերն են, կարևորը անոնց կատարյալ կերպով գործադրվելն է, ոչ թե որուն կողմ է եւ կամ ինչպես այսօր կամ անոր կողմ է գործադրվելը։ Այստեղ դստիկ փայակից մտանամ եւ գուզեմ ցավով հայտնել կգտնեմ եւ գրնամ երևակայել թե որքան դժբախտաբար ցավով լսեմ ասիկա հավանաբար սխալ ասացին որքան եկեղեցական եւ աշխարհականներ կան այսօր Հայաստանի եւ Սփյուռքի մեր կյանքի մեջ որոնք մի
միջնորդներով, երբեմն դրամով, երբեմն չգիտեմ ինչ ուժերով աթոռներ կգրավեն, դեղեր կսպաղեցնեն, որոնք դժբախտաբար բարիք բերելու համար ավելի ճարիք կբերեն ազգային, եկեղեցական և հայրենական մեր կյանքին։ Կարճ կուզեմ ասել, բայց կարծեմ հստակ է խոսքիս բովանդակությունը և նպատակը։ Երանի ամեն մեկտեղ ճիշտ մարդը և ճիշտ անձը։ Օրինակները մեր աչքին են, այսօր ամենտեղ գտարանինք ամեն տեսակ, այսպես ասած շագերտված այն մարդուց մենք, որոնք դժբախտաբար կսպաղեցնեն զանազան տեսակի աթոռներ։ Վերև ասվածները, ինչ որ ասինք, միջանկյալ էին և կշոշափեն կարևոր սկզբունքներ և այժմեական հարցեր։ Սակայն ես կուզեմ անդրադառնալ Աշտիշատի ժողովին, քիչ հետ նաև առանցին պիտի անդրադառնամ անոր, և այստեղ ուզեմ անդրադառնալ այլ կարևոր ժողովի հայկական, որ կոչվի Շահաբիբան, եղավ հրավերով և նախագահության Պովսետ կաթողիկոսի առաջին գամնավոր ժողովն է, որում որոշումները գլխակարգված ցելի տարբերին։ Ներկա են 40 եպիսկոպոս, բազմաթիվ երեցներ, սարգսակներ և համորեն 8 եկեղեցվող իշխաններ, քահանաներ և այլն ըստ դերեկցիաց։ Իրապես կարևոր ժողովն է ամեն մասամբ իջეთ կանխատարնամ, թե գազնությամբ և թե որոշած կանոններով, որոնց տիպը 20 է։ Նախին ժողովներում անսաստողներ նզորքի, բանատրանքի և ապաշխարանքի ենթարկվեին, իսկ այս ժողովի կանոնած անսաստողներում սահմանվի դուքան և մարմնական պատիժներ, ինչ որ կնշանակե թե ժողովի կանոնները կստանան քաղաքացիական օրենքի բարդակի ուժ։ Փարոյական և բարեկարգական կանոններ են։ Գանձին արագ թվերով թվինի առաջին ժողով գումարված 500 թվին Պապկեն կաթողիկոսի հրավերով և նախագահությամբ սպառված է հավանաբանական հարցերով։ Թվինի երկրորդ ժողով գումարված 555 թվականին Ներսես երկրորդ կաթողիկոսի հրավերով և նախագահությամբ ու սահմանված են 37 կանոններ։ Թվինի երրորդ ժողով գումարված 610 թվականին Աբրահամ կաթողիկոսի հրավերով։ Թվինի չորրորդ ժողով Ներսես Շնորհի նախագահությամբ 648 թվականին, թվինի հինգերորդ ժողով Օծնեցի հրավերով և իր նախագահությամբ 717-ին ու սահմանված են 32 կանոններ, Բարդավի ժողով գումարված 771-ին Սիոն կաթողիկոսի հրամանով, Երնչագի ժողով 842-ին, Անիի ժողով 970-ին Աշոտ թագավորի հրավերով, Հարկի ժողով գումարված 1200 թվականին Սարգիս կաթողիկոսի հրամանով, Անիի երկրորդ ժողով գումարված 1036-ին, Հռոմգլայի ժողով 1179-ին հրավերով Գրիգոր Դղա կաթողիկոսի, Սսի ժողով գումարված 1243-ին Կոնստանտին Բարձրպետցի կաթողիկոսի հրավերով ու սահմանվեցան 25 կանոն բարեկարգական նկարագրի ունեցող, Սսո երկրորդ ժողով 1361 թվականին գումարված Մեսրոպ Արգազեցի կաթողիկոսի նախագահությամբ, Երուսաղեմի ժողով գումարված 1651-ին Ֆիլիպոս կաթողիկոսի նախագահությամբ, երբ ինք այցելած էր Երուսաղեմ, Սուրբ Էջմիածնի ժողով գումարված 2013-ին համանախագահությամբ ամենահայոց Քարեկին երկրորդ և Մեծիդան Դիլիգիո Արամ առաջին վեհապար հայրապետներում, Սույն ժողովին մասնակցեցան զույգ կաթողիկոսության զինտակա եպիսկոպոսներ, ինչպես նաև Կոնստանտինոպոլսո պատիակական աթոռը իր զույգ եպիսկոպոսներով։ Եպիսկոպոսած այլ ժողով մնալ ունեցան 2014-ին նոյեմբեր ամսվան 11-13-ին Թարսիալ Սուրբ Էջմիածնի մեջ։ Այժմ ուզեմ լուսարձակի տակ առնել երկու կարևոր աստվածային ժողովները բխած որոշումները, ինչպես իշարած շիշեցի, մեկը Աշտիշատի ժողովն էր, մեծն Ներսես հայրապետի օրով գումարված,
ուր ժողովը հետևյալ որոշումներ կառնի հետաքրքրական այդ օրերը։ Առաջին, Հայաստանի զանազան խաբարներում մեջ հիմնել բարեսիրական հաստատություններ, ինչպես հյուրանոցներ, հիվանդանոցներ, աղքատանոցներ և հյուրանոցներ, որպեսզի գործնապես արտահայտվին քրիստոնեական սիրո օրենքը և բարոյական սկզբունքները։ Այս հաստատություններում նյութական ապահովելու համար Կաթողիկոսը, այսինքն մեծն ներսես ինք անոնց հատկացուց բազմաթիվ կարգվածներ։ Երկրորդ, խստորեն հրահանգել հայ իշխաններուն և ազնվական դասակարգին գտասիրությամբ վարվել իրենց ծառաներուն և ժողովրդի խոնարհ խավին հետ։ Այս մեկը նաև այսօր պետք է գործադրվի, որովհետև ընդհանրապես մեծավորները ըստ ուղի պես կվարվին իրենց պաշտոնյաներու կամ իրենց ավելի բարեհող անձնավորությանց այս արգիցին մեջ։ Այս որոշումը անուղղակիորեն կդապարտել կամ կերպ կփորձել ներմացնել ստրգության դրությունը։ Երրորդ, կառուցել բանկեր և ուսանոցներ նոր գրոնքի հոգևոր կյանքի մշակության համար։ Չորրորդ, դպրոցներ բանալ ասորերեն և հունարեն դպրոցյան ուսումներ ու սորվելու համար, այսինքն հինգերորդ, արգելել հեթանոսական այն սովորությունները, որոնք խորտ կհամեմատեին քրիստոնեական վարդապետության։ Օրինակ, այդ օրերուն շատ կգտնվեր մոդիկ հասկանալու հարազատներու ամուսնությունը և կամ օրինակ մահվան բարակային գբերային եղերամայրեր կոչեին, որոնք ուկային մասնավոր խոսքերով, լացով, մազենի տեքտերով և այլն հուզումի պահեր կառաջացնեին, գելացնեին չորսումը, որ հին գսեն հետանոսական սովորություն է, ուրեմն այդ մեկը արգելեցավ այդ օրը և ավելի։ Վեցերորդ, Հայաստանի զանազան խաբարներում մեջ բարձրացնել թեմագար եպիսկոպոսներու թիվը, որպեսզի արդյունավոր երկով առաջ տարվի եկեղեցու կազմակերպչական և վարչական գործունեությունը։ Դրված որոշումները կտեսնենք, թե լավագույնս կարգայեն օրվան մեծն ներսեցի մտահոգությունները և գործունեության ուղին այդ օրերում, և որուն ահավոր կարիքը կգտնեն ահավոր կարիքը ունենք այսօր ոչ միայն Հայաստանի, այլ նաև ըստ ներկա դրության և գարցության մեջ։ Գանցին երկրորդ հայկական կարևոր ժողովիմը, որ կոչվի Շահաբիվան, գումարվեցավ Հովսեփ Կաթողիկոս Պողոսնեցի օրով, Հովսեփը Սահակ Հայրապետի աշակերտներ, նաև Մեսրոպ Մաշտոցի աշակերտներ, բազմաթիվ եպիսկոպոսներ և իշխաններ մասնակցեցան այս Շահաբիվանի ժողովին, անոր նպատակը բարեկարգչական է։ 30 կանոններ տրվեցան սրբակելու և խափանելու համար հայ եկեղեցու մեջ մուտք գործած զերծումներ ու շեղումներ։ Կշեշտեմ այս ժողովի կարևորությունը ազգային նկարագրի համար։ Ներողություն։ Վարդանանց հավատամարտը 481-ին ավարայրի մեջ այս դեպքին առողջությամբ կարժե ընդգծել քանի մնյունական կետեր, որոնք նաև այս ժողովին կրոնական նկարագիրը մեկ կողմ են և հայ եկեղեցիները մյուս կողմ։ Եվ երրորդ, հավատքի և խղճի ազատության խնդիր մղված այս դասամարտը սրբազան պատերազմի նկարագիրը ստացավ մեր եկեղեցու և ժողովրդին համար և Վարդանան հռչակեցան եկեղեցու կողմը տոների սուրբեր։ Կտեսնեք, թե այս ոգին շարունակվեցավ դարերու ընթացքին, նույնիսկ այս ձևով էր, որ մենք կերտեցինք անկախություն մայիս 28, նույնիսկ այս ոգիով է, որ այսօր մեր հայկական բանակը կհսկե Արցախի Հայաստանի սահմանները և նույն ոգիով կպաշտպանե իր հայրենի հողը, հայրենիքի, գրոնքի և ազգի սիրուն։ Գանցնին հավատով հանգանակները։ Հավատով հանգանակ կոչվին այն քրությունները, որոնք եկեղեցու վերին իշխանության կողմէ կջանցվին իբրև իրենց թավանանքին ամփոփումները և որոնց հովանտակության ստիպողաբար պետք է հավատան այդ եկեղեցիի մաս կազմող հավատացյալները։ Հայ եկեղեցին ունի հետևյալ 3 հավատով հանգանակներ։ Առաջինը առաքելական հանգանակ, որ շատ ամփոփ խտացումն է քրիստոնեական գրոնքի հիմնական սկզբունքներուն և որ կարգացանվի ընդհանրապես
մգրտության խորհրդի ժամանակ իբրև Յարախային արի իշեցում երախա գսենք եւ ոչ մգրտված մգրտելեն գսենք երեխա այսինքն քրիստոնեական եկեղեցու անդամակցության եկող տեխնազուին գրոնական տաբանանին արտահայտ հայտնեմ որ ընդհանրապես այս հավատամքը պետք է գնկահայրը գարտա բայց ընդհանրապես որովհետև գնկահայրը դժվարություն ունենան գարտալու եւ կամ կամչնան շատ աջակ ձայն գարտա տպիրը երբեմն սագաբակը երբեմն սագաբակ տպիր աչքա մգրտո եկեղեցական գմեջ վերեմ ինչ է այդ հավատամքը հավատամք ամենասուրբ երրորդություն ի հայր եւ որդի եւ Սուրբ Հոգի զավեդում կապիելի զնունքն Քրիստոսի ըստ մգրտությունը ըստ շարժարանս ըստ հաճելությունն ըստ տաղումն երեկորյա ըստ հարությունն զասվածապես համբարձումն ըստ նստիլն աչնեղոր զահավոր եւ սպարավորյա ըստ նյուսական կալուսը խոստովանին եւ հավատին այս Գանցին երկրորդ հանկանագին որգոչի միգյական հանկանակ քիչարաչ հանրակարծա սակայն ուզեմ ասել որ այս միգյական հանկանակը երբ Արիստագես իր հետ բերավ Հայաստան եւ երբ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ արավ կարտացային ինքը կողունակություն հայտնեց, ուրախություն հայտնեց եւ հետեւյալ բարերը արտասանեց ինչ որ ամեն պատարագի ընթացին հավատամքեն եւ կետեուշարության մտիգնեք կահանան գսել իսկ մեկ բարավորեսու որ հարաճ կանս հավիտյանս երկիր բականելով սրբո երորությանը եւ մի ասվածությանը որ եւ որդին եւ Սուրբ Հոգին այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն Գանցին երրորդ հանկանագին որգոչի Աթանասյան որ փախտադապար նախորդ երկուքին այսինքն արաքելական եւ միգյականին ավելի լայն եւ բացատրված ծավալով կներկայացնե եկեղեցու տաբանանքը եւ կգարտացվի ցերնակություններու ժամանակ իբրև եկեղեցական կյանքի մեջ մտնող անհատին տաբանանքին արտահայտությունը պետք է որ ինքը խոստովանի եւ տաբանի այլապես չի գնար եկեղեցական լալ եթե չի տաբանի ասում եւ նաեւ հրաժարմեն եւ զղջումեն առաջ սովորաբար դոնական օրերու նախօրյակին եւ ընդհանրապես 40-օրյա պահոց շրջանի արևակալի ժամանակությանց ընթացքում գգական հետևյալ հավատամքը որի այժմ գգական եւ բոլոր անոթ որոնք իրենց դուներեն ներսունին եւ գիտեն թողմիանան Խոստովանին եւ հավատամ ամենագադար սրտի ըստ Հայր Աստված աներ անձին եւ անսկիզ այլև ծնող որդո եւ փոխո օգնույն սրտում հավատամ ըստ Աստված աներ ծնյալ եւ սկսյալ եւ օրե նախքանս հավիտյանս ոչ հետո եւ ոչ կրծե այլ որ կան հայրն հայր ընտնմին եւ որդին որդի հավատամ ըստ Սուրբ Հոգին Աստված աներ անժամանակ ոչ ծնյալ այլ բխյալ իհորե էյագից հոր եւ հարագից որդո հավատամ ձերորդությունն մի բնություն մի աստվածություն ոչ երեք աստված այլ մի աստված մի գամ մի թագավորություն մի իշխանություն արարիչ երևելյաց եւ աներևույթից հավատամ եկեղեցիս ըստ թողություն մեղած հաղորդությամբ սրբոց հավատամ ըզնին հերից անցանց ըսպան աստված ծնյալ իհորե նախքանս հավիտյանս ի ժամանակի իջյալ աստվածածին գույսը Մարիամ արյալ արենեն օրա միավորյացն յուրում աստվածությանը իննամսյա ժուժգալյալ հարկանտի անարատուսին եւ եղև աստված մգադարյալ մարդ կատարյալ հոգով եւ մտով եւ մարմով մի անձն մի տեն եւ միավորյալ մի բնություն աստվածն մարտացյալ առանց փոխման եւ առանց այլայլության անսերմ հղություն եւ անապագանություն որպես ոչ է սկիզբն աստվածության նորա եւ ոչ վաղճան մարդկության նորա
Զի Հիսուս Քրիստոս երեք եւ այսօր նույն եւ հավիտյան։ Հավատամ ըստ մեր Հիսուս Քրիստոս շրջալ իվերայել, հետ 30 ամաց եկյալ իր մգրտություն, հայր իվերուս վգայալ, հայր հոգին սիրելի եւ հոգին սուրբ աղավնագետ միջյալ իվերան վրա, փորձյալ իսատանայի հաղթյալ նման, քարոզյալ մարդկան ըսպրդություն, աշխատյալ մարմնով, վաստակյալ, քաղցյալ եւ ծարավյալ, հետո եկյալ գամադի չարչարանս, խաչյալ եւ ներյալ մարմնով եւ կենտանի աստվածությամբ, մարմինն ետյալի կերեզմանի միավորյալ աստվածությամբ եւ հոգով նիչյալի կժողս անբաժանելի աստվածությամբ, քարոզյալ հոգոցը, ավերյալ ըսկժողս եւ ազատյալ ըսկոքիս, հետ երիցավուր հարուցյալ ημերելոց եւ երևյալ աշակերտացն, հավատամ ըստ մեր Հիսուս Քրիստոս, նովին մարմնով համբարձյալ երկինս եւ նստյալ ընտաչնեհոր, այլ եւ քալոց է նովին մարմնով եւ բարոքոր, իթադելս կենտանիս եւս ներյալս, որ եւ հարություն ամենայն մարդկան, հավատամ եւս հատուցումն գործոց, արդարոցն կյանք հավիտենական եւ մեղավորածն տանչանք հավիտենական։ Ես զրագացնելով գուզեն գսել, որ քրիստոնեական գրոնին կամ գրոնին գետրոնը Քրիստոսի անձնավորությունը լալով անոր մասին բանացեված վարդապետությունը գլխավոր հարցերեն մեկն է քրիստոնեական աստվածապանության։ Բոլոր եկեղեցիները կհամաձայնին հայտարարելու թե Քրիստոս Աստուծո որդին է։ Մարմնացյալ կամ մարդացյալ բանը Աստուծո խոսքը։ Անոնց սակայն իրար մեկը տարբերին անոր աստվածային եւ մարդկային բնություններում ըմբռնումի երկին մեջ։ Քրիստոս Աստված է միայն, թե նաեւ մարդ։ Աստված է նախ եւ հետո մարդ եղավ, թե մարդ է նախ եւ հետո աստվածացավ։ Աստված ինչպես կնա մարդու լավ, այս եւ նման օրինակ բազմատեսակ հարցեր ծանոթ են քրիստոսապանական խնդիրներ անունին դակ եւ քարերով ուզած են քրիստոնեական եկեղեցին։ Հայ եկեղեցին գտնի, որ Քրիստոս թե Աստված է եւ թե մարդ, կատարյալ Աստված եւ կատարյալ մարդ միանգամայն, ան մարդեղությամբ իրական մարմին արավ, եղավ իսկական մարդ, ճշմարտապես եւ ոչ կարծոք, ինչպես իջարած կարգացին հավատամքի մեջ։ Ան մարդացավ մարդիկը սիրելու համար, զանոն փրկելու նպատակով։ Խոնարեցավ, որպեսզի մարդիկը բարձրացնեն, մոտեցնե Աստծուն, մարմնանալով անիրավու մոտեցուց մարդկային եւ աստվածային բնությունները, ըլլալով աստվածամարդ, մեկ բնությամբ եւ անձնավորությամբ առանց փորձելու աստվածային կամ մարդկային բնություններուն հատկությունները, որոնք իր անձի մեջ միացուլվեցան անշփոթ կերպով։ Այստեղ կանգ կառնեմ հուսամ չողոքներցի բավական արագ ներկայացի, որպեսզի հասցնեն, սակայն այս պահուն, ինչպես միշտ մեր հոգևոր լսարաններու ավարտին գնենք, ես պիտուզեի այս պահը անգամ եւս վերհիշեցման պահը լա եւ բոլորս ուր որենք, ամփոփվենք եւ աղոթենք, որովհետեւ անցյալ հոգևոր լսարանեն այսօր 15 օրվա մեջ Սուրբի մեջ մենք ունեցանք մահեր, ինչպես նաև հայրենիքներս մենք ունեցանք բազմաթիվ մահեր, եւ նաև օր ունենանք աներևակայելի թիվով աճը բարակողնելու այս կորոնա համաճարակը։ Ես դիդուզեմ սիրելիներ ամեն կեսալ կետրոնանանք այս վարյանին
մեկ վարյան լրության մեջ ուր որենք, մեր սրտերը սահման փոխչուճանչնան, մեր մտքերը սահման փոխչուճանչնան, մեր հոգիները սահման չճանչնան, մեր էությունը, նենգություն, նախանցություն չճանչնա, այլ բոլորս միացած աղոթենք, որովհետև այս վարյանից ահագին մարդ բժշկության գալու, ահագին մարդ դարաբանքի մեջ են, չարչարանքի մեջ են, մարմնական, հոգեգան, մտային և նաև տնտեսական առումով, միջին արևելքի մեջ, հայրենիքի մեջ և Արցախի մեջ և այլուր։ Եկեք հետևաբար միանանք խոնարհաբար, զունգի կանք մեր հոգիներում մեջ, ստեղծենք այն գեղեցիկ մսուրը, որ ծնավ մեր Տեր Հիսուս Քրիստոս և մեր աղոթքները իրեն բարձրացնենք, որպեսզի բժշկե բոլոր հիվանդները, մեզ մեջ չբաժնեն մեր սիրելիները, օրական ահագին մարդ կմեռնի Հայաստանի մեջ հատկապես, որպեսզի պաշտպանե մեր բոլոր զինվորները, մեր արի բանակը և ոչ մեկուն չի ստա սիրելի իմ համար։ Մեկ վարյան լրությամբ հարգենք մահացողներում հիշատակը և աղոթենք բոլոր հիվանդներում համար։ Քանյունը ծանր հիվանդությունները տարաբող հավատացյալներու ընտրանքով և մեզ մի արհավետ բաժնվող հնչեցյալներու, բարականերու ընտրանքով խորենյան դեր հողորնյան է որ դիգերքենք իլուզեմ որ դուգալ ծելուները ինձ հետ միասին եկեք անուններ դիրի չիտամ բայց սերը մտքերով ամեն դեր հողորնյանը սեվում թող դերը լսե և բժշկություն և գամ և ընկյար էություն վարկի դեր հիվանդին և գամ մահացուն
Բահբանիչ և հույս հավատացելոց Քրիստոս Աստվածներ, բահյա բահբանյա որդնյա, զարսկսայոց, ձեգեղեցիս Հայաստանյայց, ժողովուրդը մեր, Հայաստան, Արցախ և Սպիրոս աշխարհի, Ընթոմանյան սուրբ և պատվական խաչի վրդովի խաղաղություն, փրկյա զաբյահերևելի և հաներևույթ թշնամույն, արժանավորյա խորհրդյան պարավոր սկեզ ընդվորեմ ծրկողույթ, այժմ և միշտ և ավիդյան սավիդենից, օրհնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ ելգինս ես, սուրբ եղիցան, եղեսցե արկայություն քո, եղիցին կամ, որպես ելգինս եղել, զհաց մեր համապազոր, դուր մեզ այսօր, և թող մեզ բարգիս մեր, որպես և մեր թող մերոց բարգավանած, և մի դանդրիս մեզի փորձություն, այլ պրիգյա արզմեջ չարեմ, զիքոյ արկայություն և զորություն և բար ավիդյանս ամեն, օրհնյալ եղերուչնատ սուպոքվին, երթայք խաղաղություն և դեր Իսուս եղիցեն ցեզ ամենեսյանը։